Ես ասում եմ։ Իրաքի իրանի չակը դեր ասում է, եւ ես համամիջ եմ ձեր ասացին ձեր, անի որ եթե լինեին հայրյանքներ, ապա միջապես կդրամադրեին ոստիկանությանը եւ հասարակությունը, ոչ հասարակությունը կերեկացված կներ հենց ձեր միջոցով կերեկացված։ Համենայն դեպս մենք համացանցում եւ գրական միջոցներում տեսանք լուսանկարներ, երբ ոստիկանները համբուրում էին ակտիվիստ աղջիկներին։ Եվ տեսանյութեր։ Մեկ իմ տեսանյութում ես ձայնագրել եմ ոստիկանը ինչպես ահրում ու հայհոյում։ Մենք դու կարող ենք դրամադրել հայրենիքը, կա փնտրեմ, դրամադրիչ շնորհակալություն ձեզ կհայտնենք եւ մենք այդ ամուրկելին ծառայական քննություն կնշանակվի։ Այնուհետեւ այդ ոստիկանները կամ այդ ոստիկանը կողմից։ Պարոն Սիբանցում հայտնված այդ լուսանկարը ինչպես կմեկնաբանեք այդ ոստիկանը ակտիվիստի մեջ։ Ասեմ ձեզ, որ ինքը հաջորդապատմիստի լուսադիրն է, լուսադիրը ակի դա ձեր մտածածը չի համապատասխանում այն ինչ որ իրականությանը, որ կարող է տրամաբանել թե ինչ ուզում ա դա ակի ռիմացիան ռիմացիան եւ ոչինչ չի։ Իսկ դուք ծառայողական քննություն սկսել եք, որպեսզի պարզեք, որ կողմն է իրականությունը ներկայացնում ոստիկանը, որը ասում է, որ իր ուսադիրներն էին փորձում փոկել տա քաղաքացին, որը հաղորդագրություն է ստեղծել։ Ծառայողական քննությունը ես չեմ նշանակում, վերադասման։ Նկատի ունեմ ոստիկանությունը նշանակել է ծառայողական քննությունը։ Բարոն Սիբյան, ըստ էության այս ակցիան ոստիկանության գործողությունների դեմ է ուղված, որոնք ծավալվեցին կոմիտասի ինքնասցեյում։ Համարում եք, որ ոստիկանները գործել են ոչ օրենքի շրջանակներում։ Ես դա չեմ համարում, ես համարում եմ, որ ոստիկանությունը միանշանակ գործել է իր գործերը ոչի համաձայն, առաջնորդել օրենքներով։ Այո, ես դեռ կարող եմ ասել, որ ոստիկանությունը ինչ որ դեռ գործել է ոչ արդյունավետ, ոչ արդյունավետ, այնի որ շուրջ տևական ժամանակով տեսնում եք, որ տեղի ունեն ակցիաներ, այլ ոչ հաուսը դրանք, որակով կազմակերպված ակցիաներ, եւ ինքները տեսնում եք, որ ոստիկանության որոշումը, որ փոքր ամեն կերպանի բացատրեն մեր ակտիվիստերի, այն որ այդ նույն ակտիվիստերը հանդիսանում են մեր քաղաքացիները, մեր երիտասարդները, փորձելու բացատրելու նրանց տոնելու նրանց ինքնագիտակցության վրա, բայց սակայն տեսեք, որ այդ ամենի չէ։ Այո, մենք ներողորի որտեղ մենք գործենք այս միջազգային ցարեթի ճանապարհ, եւ իրենք չհասկացան, մնացին անպատվելի եւ այնուհետեւ մերից այնախաղացան։ Ինչ է նշանակում, կարելի է որ ցերեկ կամ եւ դրան համանուն ունենք քաղաքացի։